Տրանսպորտի նախարարությունը մտադիր է կանոնակարգել ավտոբուսներով միջազգային ուղևորափոխադրումների դաշտը։ Կառավարությունը ավտոմոբիլային տրանսպորտի մասին օրենքում փոփոխությունների նախագիծ է ներկայացրել ազգային ժողով, որով հստակ կտարբերակվեն կանոնավոր և ոչ կանոնավոր ուղևորափոխադրումներ իրականացնող ընկերությունները։ Դուք ավտոկրանից շարժվում եք սահմանված ժամը։ Եթե ուշացավ, դուք համագրված են ձեր ռիսկերը պատասխանատվությունն ուշացման համար։ Կառավարությունն առաջարկում է, ոչ կանոնավոր ուղևորափոխադրումներ իրականացնող ընկերությունները պետտուրք վճարեն, ունենան ուղևորների անվանացանք։ Ավտոբուսը պետք է վերադառնա նույն ուղևորներով կամ դատարկ անվանացանքում շեղումը կարող է լինել առավելագույնը 10%։ Մի սահմանափակում է մտնում, որ ում տարած պետք է նույն ցուցակով ոչ ավելի դատանումը 10%-ով հետ վերես, կամ տարար դատարկ հետ վերադառնաս, կամ դատարկ գնաս եւ լիքը վերադառնաս։ Տրանսպորտի նախարարությունն այս օրինագծով ցանկանում է ապահովել ուղևորների անվտանգությունն ու հարմարավետությունը, մյուս կողմից՝ մրցակցություն ստեղծել ընկերությունների միջև ու բարձրացնել պատասխանատվությունը։ Ավտոբուսով միջազգային ուղևորափոխադրումների ոլորտի խնդիրները առավել ակնառու դարձան նախորդ տարեվերջին, երբ Տուլա քաղաքի մոտ վթարի ենթարկվեց Երևան ուղևորվող ավտոբուսը, զոհվեց 9 մարդ։ Զորապարյան, Գառնիկ Մելքոնյան, ժամը լրատվական։